Բարև ձեզ, հարգելի Սերգեյ Վիկտորի, սիրելի գործընկեր, ուրախ եմ ողջունել ձեզ և ձեր գլխավորած պատվիրակությանը Երևանում։ Այս այցը իհարկե շատ լավ հնարավորություն է քննարկել մեր երկկողմ օրակարգի բոլոր հարցերը, գնահատել թե մեր վերջին հունվարյան հանդիպումից հետո, Մոսկվայում տեղի ունեցած հանդիպումից հետո ինչ առաջընթաց ունենք, արձանագրել այդ առաջընթացը, իհարկե նաև քննարկել տարածաշրջանային և աշխարհաքաղաքական գործընթացները և ընդհանրապես հավելյալ ջանքեր գործադրել մեր հարաբերությունների խորացման համար ի շահ մեր երկրների և մեր երկու երկրների քաղաքացիների։ Ես պետք է նշեմ, որ այսօրվա բանակցությունները բավականին ընդգրկուն էին և միաժամանակ բավականին կառուցողական, հարցերի շրջանակը բավականին լայն էր։ Երկուստեք նշել ենք Երևանի և Մոսկվայի միջև բարձր մակարդակի և շարունակական քաղաքական երկխոսությունը, հիմնված համապատասխանաբար երկու երկրներից յուրաքանչյուրի շահերի և առաջնահերթությունների վրա։ Այս համատեքստում նշել ենք, որ ընթացիկ տարին իհարկե հագեցած էր և կշարունակի հագեցած լինել փոխայցելություններով։ Հայաստանի Հանրապետության վարչապետը այցելեց Մոսկվա մայիսի 9-ին, այժմ պատիվ ունենք հյուրընկալել արտգործնախարարի պատվիրակությանը, սպասում ենք Դաշնային խորհրդի նախագահ Տիկին Մատվիենկոյի և նրա պատվիրակության այցին, միջտարածաշրջանային ֆորում է տեղի ունենալու նաև, հնարավորություն ենք ունեցել անդրադառնալ մեր երկու գերատեսչությունների միջև համագործակցության առնչվող հարցերին, հատկանշական է, որ քիչ առաջ ստորագրեցինք երկու արտաքին գործերի նախարարությունների միջև քաղաքական խորհրդակցությունների նոր պլանը առաջի երկու տարիների համար, ինչպես ցանկացած երկկողմ հարաբերություններում, մեր հարաբերություններում ևս տեսանելի են և էական դեր ունեն տնտեսական հարաբերությունները, մենք ունենք փոխշահավետ և բավականին հաջողված փոխգործակցություն ԵԱՏՄ շրջանակներում, իհարկե տարածաշրջանի տնտեսական զարգացման ներուժը ամբողջությամբ չի իրացվում և մենք վստահ ենք, որ տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման, տրանսպորտային ենթակառուցվածքների վերագործարկման հնարավորության դեպքում մեր փոխշահավետ տնտեսական համագործակցությունը ևս էապես կավելանա և սա այս թեմայի, այս համատեքստի շրջանակներում, այս համատեքստում իհարկե հնարավորություն եմ ունեցել նաև ներկայացնելու խաղաղության խաչմերուկ նախագիծը հերթական անգամ, քննարկել ենք դրա հնարավոր ընձեռվող հնարավորությունները։ Իհարկե այս այցը անմիջական շփումները լավ հնարավորություն է տալիս նաև քննարկելու զգայուն հարցերը, որոնք հուզում են մեր հասարակություններին և այս տեսանկյունից կարևոր է օրինակ միգրացիոն ոլորտում նկատելի փոփոխությունները, դրանց քննարկումը, պետք է կարծում եմ ջանքեր գործադրենք, որ այդ փոփոխությունը բացասական անդրադարձ չունենա մեր քաղաքացիների գործունեության, մեր բարեկամական կապերի վրա։ Անդրադարձ ենք կատարել նաև մեդիա ոլորտին առնչվող հարցերի, մասնավորապես առաջացող խնդիրների պարբերական և ժամանակին հասցեագրման, փոխըմբռնման ապահովման ուղղությամբ լրացուցիչ ջանքեր գործադրելու և թերևս ես կավելացնեի այդ ջանքերի միջոցով անհարկի միակողմանի գնահատականներից, միջամտություններից զերծ մնալու կարևորությունը։ Հումանիտար համագործակցության ոլորտը ևս բացառություն չի եղել այսօրվա քննարկումների առումով, երկուստեք կարևորել ենք Հայաստանի և Ռուսաստանի փոխգործակցության հետագա զարգացումը և անդրադարձել ենք այս տարվա վերջին Ռուսաստանում նախատեսվող Հայաստանի մշակույթի օրերի անցկացմանը։ Նախարար Լավրովի հետ մտքեր ենք փոխանակել նաև բազմակողմ օրակարգի հնարավոր հարթակներում փոխգործակցության հարցերի շուրջ։ Հարգելի գործընկերներ, երկկողմ օրակարգային հարցերին զուգահեռ բնականաբար անդրադարձ ենք կատարել տարածաշրջանային զարգացումներին, խոսել ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի կնքման հարցում
Հայաստանի հետևողական դիրքորոշման մասին, հույս ենք հայտնել իհարկե, որ այս նպատակը, այդ համաձայնագրի կնքման, ստորագրման, վայրացման նպատակը կարող է ոչ շատ հեռու ապագայում կյանքի կոչվել։ Ես ցանկանում եմ կրկին ընդգծել, որ չնայած այս ճանապարհին առկա բոլոր դժվարություններին եւ մարտահրավերներին, Հայաստանը հաստատակամ է եւ շարունակում է ջանքեր գործադրել տարածաշրջանում կայուն խաղաղություն հասնելու համար եւ մեր համոզմամբ սա համապատասխանում է մեր անմիջական հարևանությամբ գտնվող բոլոր երկրների շահերին եւ հետաքրքրություններին։ Հարգելի Սերգեյ Վիկտորի կրկին շնորհակալություն եմ հայտնում այցի եւ կառուցողական եւ հանգամանալից եւ համապարփակ քննարկման համար։